սկսեն միջոցառումներ են լինում, միշտ մտածում եմ շատ ձեռքբերումներ ունենաս, շատ հաջողություններ գրանցես, որ թիմին կարողանաս ներկայացնես, մարդկանց մոտիվացնես, որովհետև քանի դեռ մարդիկ իրենց գումար չեն աշխատում, իրենց մոտիվացնում ա պրոյեկտում խաղում ա շրջապատի իրենց թիմի հաջողությունը, ու առաջին հերթին ես ուզում եմ թիմին աղջիկների հաջողություններն էլ տեսնեմ, իրենք էլ են ամեն ինչ, ինչ որ ես կարողացել եմ ունենալ, իրենք էլ ունենան։ Օրինակ հիմա համեմատում ենթադրենք Նարի խմբում կա 40-ից ավելի տնօրեններ, այսինքն 40-ից ավել մարդու քնարը օգնելա շատ բարեկեցիկ կյանք ունենալ, լավ վաստակել, ու դա արդեն իրեն բերել է բավականին մեծ եկամուտի, չէ՞։ Հիմա մենք էլ առաջին հերթին ոչ թե պետք է դնենք, որ մենք աշխատենք, մենք առաջ գնանք, մենք շատ փող ունենանք, այլ շատ կանանց գտնենք մեր թիմում, օգնենք, որ իրենք ինչ-որ կետի հասնեն, և արդեն ինքնինքյան մեր հաջողություններ կգա, արդեն մի փոքր պետք է առաջնահերթությունները փոխել, էլի։ Ճիշտ է, ես Եգիպտոսում չկարողացա ձեզ միանալ, բայց ես էլ լավ հանգիստ ունեցա իմ ընտանիքի հետ, մենք էլ մի շաբաթ Ձախկաձորում հանգստացանք, մենք հետևում էինք ձեզ, լավ որ ունեցա ընտանիքիս հետ, փոխրիկիս հետ, ամուսնիս հետ, այդ որակի ճամփորդություն չէինք ունեցել, ու շնորհիվ մեր ֆիրմայի այս տարի կարողացանք դրա մեծ թույլ տալ, նաև այս տարվային մյուս կարևոր ձեռքբերումը, որ տեղափոխվեցինք մեր սեփական տուն ապրելու, այդ վարձով չենք ապրում, դա հիմա մաշա այն պրոյեկտ, երբ որ սկսեցի պրոյեկտում աշխատել, ինձ ասեցին՝ դիր նպատակ, ինչ ես ուզում ունենալ, ու դե առաջի բանը որ են է, որ ապրեք սեփական տանը։ Հիմա ստացվեց հանգամանքների բերումով, որ այդ սեփական տանը մենք սկսեցինք ապրել իմ հայրենի քաղաքում, Գյումրիում, դա ինձ շատ մեծ ուժ է տալիս, էներգիա է տալիս, ինձ շատ լավ եմ զգում այնտեղ, այժմ վերանորոգման, կահավորման փուլի մեջ ենք, ամեն ինչ գնում է այնպես, ինչպես որ պլանավորված էր Քնարի ասածի պես։ Հաջողությունների իհարկե շատ-շատ են, հին բաներ չեմ ուզում պատմել, որ չկրկնվեմ, բոլորը։ Մենք գիտենք, որ դու արդեն մեքենա վարել գիտես։ Այո, այս տարի դա էլ եղավ, երբ որ ես իմ փոքրիկի հետ գնում էի սեմինար ենք, նա միշտ գալիս էր, դա մեքենայով էր ինձ վերցնում, գնում էինք սեմինարի, մտածում էի, որ ես էլ ունենամ իմ մեքենան, ու պլանավ այսպես դասավորվեց իմ մեքենա գնելը։ Հիմա շատերին օրենքներին կասեմ, հետաքրքրում ա, չէ՞, դե ո՞նց կարողացա, օրինակ, մեքենա գնել։ Երբ որ ընտանիքիս հետ քննարկեցինք, որ ինձ մեքենայա պետք, ուզում եմ ունենալ, ընդամենը 3 կատալոգ իմ եկամուտը չեմ կանխիկացրել, իմ հաշվին էի թողել, և 3-րդ կատալոգում, արդեն մոտ 1 միլիոն դրամից ավել գումար, իմ էջում կարտոտակված, ու դա մեքենայի համար օգտագործվեց։ Հիմա երբ որ մարդ ուրիշ տեղ աշխատում, օրինակ սովորական բարձր աշխատողը, աշխատում է 100,000 դրամ, ինքը չի կարող իրեն թույլ տալ 3-4 ամիս իր աշխատավարձը չկանխիկացնի, որովհետև իր ստացածը ինքը արդեն մի շաբաթում ծախսել է, 3 շաբաթ էլ հազիվ ձգել է, որ հաջորդը ստանա, դա այդ չվերցնի, արդեն իր ընտանիքը չի կարող։ Իսկ մեր պրոյեկտում, քանի որ դու կարողանես լավ վաստակել, դու քեզ կարող ես թույլ տալ մի քանի կատալոգ ու եկամուտին ձեռք չտալ, այսպես ասած։ Եվ այդպես ես իմ մեքենան ձեռք բերեցի, ճիշտ է, ինքը շատ ճող չի, շատ թանկարժեք չի, բայց իմ համար ինքը շատ կարևոր ձեռքբերում ա, ես այո, հիմա վարում եմ, այդ վարելու ու վախնել ես հաղթահարեցի, առաջ սարսափում էի հեղին նայելուց, հիմա արդեն դստա կարող եմ վարել, այդպես, դա էլ ես տարվա իմ ձեռքբերումները, մեքենան, տունը և հանգիստը տանիքիս, կարծում եմ բաց չի, պրոյեկտն ա։